շարունակեն խոսել սիրված սպորտից, բասկետբոլից, Հայաստանի արդեն սիրված, այո, արդեն սիրված, ու գուցե շատերի համար վաղուց սիրված, Հայաստանի հավաքականը հուլիսի 3-ին եզրափակչում 84-68 հաշվով պարտության մատնեց Մալթայի թիմին, նվաճելով չեմպիոնի գավաթը։ NBA-ում 30 տարվա փորձով Ռեքս Քալամյանի գլխավորած հավաքականը հաղթել էր նաև Անդորայի, Ջիբրալթարի և Սան Մարինոյի թիմերին։ Եվ այսօր մեր տաղավարում հենց չեմպիոններն են, մեր սիրելի, նախ Միկա Պողոսյան, որ գլխավոր մարզիչի, ուրեմն օգնականն է, և երկու չեմպիոնները՝ Դավիթ Խաչատրյան և իհարկե մեր սիրելի պարոն Թադևոսյան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք ձեզ ֆանտաստիկ հաղթանակի համար։ Շատ լավ։ Պարոն Թադևոսյան անգամ հայերեն է խոսում։ Իսկ զարմանքս ինձ։ Ես մտածում եմ, որ աշխարհում ամենավատ ես եմ հայերեն խոսում, բայց մի հոգի եմ, թե այսօր եկել եմ մեզ մոտ։ Բայց վստահենք, որ շատ հետաքրքիր զրույց եմ սպասում։ Ալբերտը ինձանից վատ է խոսում հայերեն, բայց ինձանից շատ ավելի լավ է խաղում բասկետբոլ։ Նախ եւս մեկ անգամ շնորհավորում ենք ձեզ եւ Միկային եմ ուզում հարց տալ։ Միկա, ինչու՞մն է այսպես ասած ֆորմուլա ուսպեխը, հայերեն ո՞նց է ֆորմուլա։ Հաջողության գաղտնի։ Հաջողության բանաձևը, ասեմ, որ Միկան 2016 թվականին որպես խաղացող էր նվաճը այս գավաթը եւ հիմա որպես մարզչի օգնական։ Եվ ինչու՞մն է գաղտնիքը։ Դե իմ կարծիքով ոչ մի գաղտնի չկա, մենք լուրջ ձևի պատրաստվել ենք, որ այդ թիմը կառուցենք, ամենալավ խաղացողներին հայերին ամբողջ աշխարհով հավաքել ենք, ամենալավ հայ մարզիչն ենք գտել, բերել Հայաստան վերջապես։ Ձեզ ասեմ, ինքը 20 տարի առաջ եկել է համահայկական խաղերին, դա վերջի անգամն էր, որ ինքը եկել է Հայաստան։ 20 տարվա ընթացքում չի եղել Հայաստանում։ Չի եղել, բայց ինքը 100%-ով հայ է, միշտ ասում է, որ բանը, իր ծնողները, պապիկները, տատիկները genocide survivor-ներ են, հայերեն, որ եկել է ստեղ, արդեն փորձել է սովորել ինչ-որ բաներ, դժվար էր համար, բայց մենք ունեցել ենք Հայաստանում զբոր, երկու շաբաթվա ընթացքում ես տենց բան չեմ տեսել, ոնց է ինքը աշխատել մեր խաղացողների հետ, բայց ինքս ավելի պատրաստ ենք, այդ էներգիա իրանից ստացել ենք, լավ աշխատել ենք ստեղ, խաղացել ենք մի փոքր տուրնիր, Սադը Քափը, դուք ներկայացել եք։ Այո, այո, որտեղ վերջի խաղում շատ շատ ցավալի պարտություն էր, բայց պետք էր երևի այդ պարտություն։ Իմ կարծիքով պետք էր, մենք սպասում ենք, որ շատ հեշտ խաղ կլինի ու Անդրե Մկրտչյան սպայտը չի խաղացել, ինքը մեր լավագույն աչոք բերողն էր, դեր Քրիս Ջոնսը չի միացել թիմին, եւ պարտվել ենք, շատ դժվար խաղ էր, որովհետեւ մենք առանց ռազիգրովշիկ, առանց պոինտ գարդի ենք խաղացել, բայց դա մեզ մի քիչ զարյադը տվեց, որ մենք գնացել ենք արդեն Մալտա, ասենց ժղայնացրած ու սաղին հաղթել ենք, այո։ Ալբերտ եւ Դավիթ, պետք է նախ ուզում եմ ասել, Դավիթի հետ դեռ չեմ խոսացել, այստեղ Ալբերտի հետ խոսացել եմ արդեն ռադիոյում, դրա համար Դավիթին եմ առաջ հարցս։ Դավիթ, դուք Հայաստանի լավագույն ցենտրավորը ո՞նց է հայերեն։ Կենտրոնականն եք։ Կենտրոնականն եք եւ առհասարակ այսօր աշխարհում ասում են, որ այդ կենտրոնական հասկացողությունը արդեն old school է, հիմա այլ բասկետբոլ են խաղում արդիք, բայց երկու վերջի խաղը ապացուցեց, որ կենտրոնականը շատ կարևոր մարդ է, որովհետև թե վերջի, թե եզրափակիչում, թե կիսաեզրափակիչում դուք մեծ պայքար տարաք հենց կենտրոնականների հետ։ Դժվար էր, հեշտ էր։ Դժվարով էր նրանով, որ իմ կարիերայի ընթացքում առաջին անգամ էի ձեզանից այդ ձևի կենտրոնականների դեմ խաղում, հիմնականում ինձ ցածրացած են եղել։ Բայց կասեմ, որ ավելի հարմար էր իրանց հետ խաղալ, քան ցածրահասակների հետ, զուտ հարմարության պահով։ Իսկ դժվարային էր, որ քաշով երևի կրկնակի անգամ ծաներ էր։ Նու մեկ ու կես հաստատ։ Բայց այդ էր, իրանց արածը այդ էր, ընդամենը ուղակի տակ, պագեցինք ու փորձեր վերցնել, և ավելի դժվար էլ է լինում, էլի, որ հերվից գցում են, անցնում են, իրանք այդ բաները չէին անում։ Ոբսում հեշտ է։ Չէ, լավ։ Ընդքեմ, սա չեմպիոնի Աննա ինչ հարցում ես Ալբերտին։ Խաղա ոճային տարբերությունները շատ էին նրանց հետ, քանի որ բարձրահասակ էին ավելի մեծ չափերով եւ Հայաստանի կամ այլ երկրների թիմերի հետ։ Չէ, այսքան հասակը կապ չունի խաղա ոճի հետ։ Հիմա այնպես է բասկետբոլը, որ ով որ կարեսավ խաղի ժամանակ համակարգը լավանի, այն էլ կհաղթի։ Մենք լավ արեցինք։
Լավ արեցիք, ինչ ապագա ունեն, Ալբերտին հարցնեմ, ինչ է սպասվում ապագայում, հիմա ինչ, արդեն ապագա ուդիշ է, ալիգայի խաղերին եք պատրաստվում, հավաքականում, ինչ է կատարում? Հիմա ոչ մի բան չունենք, հիմա հանգստանում ենք, բայց սեզոնը սկսի օկտեմբերի. Օկտեմբերի, նորսը, միջև օկտեմբեր պաստորեն արձակուրդը այդքան երկար. Այո. Դավիթն է, Ալբերտն է խաղում են հայկական թիմերում, դեռ ոչ մի առաջարկ չունեք հրավեր չեմպիոնատից հետո. Առաջարկներ կան, բայց այլ երկրներից, բայց մնում եմ ես. Ինչ երկրներից, եթե գաղտնիք չի? Մեկը հենց Ֆրանսիա, Իսպանիա. Կան այդպեսի առաջարկներ, բայց մնում եմ ստեղ. Իսկ ինչ եք ընտրել այստեղ, ինչ դեռ աճելու տեղ ունեք, ինչ աճելու համար չէ, պատճառը մի քիչ անձնական ավելի. Ավելի հարմար է Հայաստանը։ Հա, ավելի հարմար է Հայաստանը։ Ալբերտ, դուք ինչ կասեք։ Ես չգիտեմ, ինչ կլինի հետո։ Դե ոչ մեկը չգիտենք իրականը։ Հա, вы спрашиваете про предложение и так далее. Пока ничего не известно. Դեռ առաջարկներ չունի Ալբերտը։ Հա, կտեսնենք հետո, հա։ Աստված առաջ։ Հա։ Ես էլ մեր կառավարության լավ բաներ ունեմ, աստված առաջ եմ, ինչ ասեմ։ Ես մի այսպիսի հարց ունեմ, քանի որ մենք սովորաբար ոչ շատ սպորտ են, հայկական, քանի որ մենք սովորաբար հաջողությունների հասնում ենք անհատական սպորտաձևերում, այսպես ասած, եւ մենք դա տեսնենք շախմատ, գիտեմ, ծանրամարտ եւ այլն, ըմբշամարտ, ինչպես է ստացվել ձեզ մոտ այդ թիմային համերաշխությունը, թիմով հաղթանակի հասնելը։ Եվ ինչքանով է դժվար նաև մարզիչի համար աշխատել անհատապես և նաև թիմային աշխատանք։ Իմ կարծիքով դա ինչ-որ միֆ է, ինչ-որ սուտ է, որ հայրը… Որ հայրը հորինել են։ Հայրը, հա, որ հայրը հորինել են, որ մենք… Որտեղ ունեցեք հաջողություններ։ Չէ, մենք… Ոչ թե չենք, մենք ունեցել ենք հաջողություններ եւ անհատական սպորտերի մեջ, բայց եւ թմային սպորտերի մեջ սովետի ժամանակ մենք ունեցել ենք 73 թվին, այո, Արարատը հաղթել։ Բայց դե դրանից հետո թմային սպորտաձևերը պահանջում են ավելի մեծ ծախս եւ ավելի համակարգ մոտեցում։ Հիմա Հայաստանում մենք դա չունենք։ Հա, ցավոք սրտի։ Միայն թիմային սպորտաձևը, որ նորմալ զարգացած է, դա ֆուտբոլն է, որովհետև այնտեղ ավելի մեծ ֆինանսներ կան։ Բայց իմ կարծիքով մենք եւ բասկետբոլը կարող զարգացնենք, եւ վոլեյբոլը, եւ գանդբոլը, պետքա ժամանակ, ֆինանսներ ու մարդիկ, որ սիրում են այդ սպորտաձևերը։ Ինչքան ժամանակ, օրինակ, եթե համարենք, որ այսօր 0 կետում են գտնվում, ինչքան ժամանակից հետո ճիշտ ֆինանսավորման դեպքում, ճիշտ համակարգ կառուցելու դեպքում կունենանք լավ… Նո, ասենք մի սերունդ։ Արդյունք, թիմ ունենք, այսօր է ունենք։ 10 տարվա մեջ կարելի է բասկետբոլային երկիր սարքել։ Պետք է պլանավորել ապագան։ Հիմա նայեք, Վրաստանը մեզանից գենետիկական ինչ-որ ձևով տարբերվում է, թե չէ։ Նույն պետությունը, մոտավորապես 3 միլիոնանոց երկիր է, նույն ՎՎՊ-ն ունեն, ֆինանսական նույնն են, բայց իրանք ունեն NBA-ի չեմպիոն, Եվրոլիգայի խաղացողներ։ Սլովենիան, միլիոն ու կես պետությունը։ Լիտվան, խի իրանք մեզանից ավելի լավն են, ոչ, իրանք որովհետև ժամանակին ճիշտ ձևի ինֆրաստրուկտուրա են սարքել, իրանք ճիշտ ձևի փողերն են ծախսել, համատիչության համար պետք է ասենք, որ այն օրը եթերում այդ թիվը հնչեց ռադիոյի, որ Վրաստանի բետ բյուջեից բասկետբոլի ֆեդերացիային տարվա ընթացքում հատկացվում է 6 միլիոն ամերիկյան դոլար։ Հայաստանի Հանրապետությունը ամբողջ սպորտի բյուջե 2 միլիոնից պակաս է, ամբողջ սպորտի, իսկ այնտեղ միայն բասկետբոլի 6 միլիոն։ Լավ, իսկ այդ սիստեման ինչից է սկսում, բակային բասկետբոլ, դպրոց, մանկապարտեզ, որտեղից? Ամեն ինչից։ Դավիթ, քան տարեկանց եք դուք, Դավիթը բասկետբոլային ընտանիքից է առհասարակ, քան տարեկանց ես գնդակը վերցրել? Երևի 3։ Հայրիկն էր պատճառը։ Դե հայրիկը պարապում էր, ես գնում օգտում էի արդեն, բայց պրոֆեսիոնալ երևի 8-ից կամ 9-ից եմ սկսել պարապել։ Որտեղ, օրինակ ձեր բակում կա շիթ, որտեղ որ դուք ապրում եք։ Մեր բակում երևի բակե չկա, բակեր։ Դա մոտակա բասկետբոլային դաշտը։ Չկա, չկա, մոտ շատ են ֆուտբոլի խոտով դաշտերնա, որ շիթերը ջարդած է դա։ Չկա։ Ալբերտ, դուք որտեղ Երևանում Երևանում որտեղ ապրում։ Ապրում։
Կենտրոնում հիմա, բայց Կենտրոնում, բայց էլի խնդիր է։ Բայց չկա, ոչ մի բան չկա, չեն կարող գնդակցենք, եթե ուզում ենք երեխեն չեն կարան սենց։ Так, Միկա ձեր, դուք որտեղ բնակվում եւ ձեր Ես ապրում եմ Արամ Խաչատրյանի վրա եւ մենք նույն ձեւ սենց այդ մոտակա Թումոյի երևի դաշտն է։ Միայն դաշտը, որը նորմալ է խաղալու համար, դա Թումոյի դաշտն է։ Միակ։ Այո։ Մենք էլ մեր բակում ունենք այդ քանդած կիսա ֆուտբոլի, կիսա բասկետբոլի ֆեյք խոտով այդ դաշտը։ Հա, ու Կասկադի մոտ մի դաշտ կա, բայց արդեն ջարդվել է։ Ջարդված է, համ շիթը, համ այնտեղ խնդիրը հենց այդ ցանցն է, որը որ տրավմատիկ է իրականում բասկետբոլ խաղալու համար։ Հաստատ մեր խնդիրները հենց այդտեղից են գալիս, երբ որ երեխաները ուղղակի այդքան էլ թանկ հաճույք չի։ Դա իրականում այո, եթե մենք յուրաքանչյուր բակում ունենանք եւ մարդիկ երեխաները դրանով զբաղվեն, ինձ թվում է Դավիթի եւ Ալբերտի նման տղաները եւ Միկա։ Ավելի շատ տղաներ կբացահայտեն։ Շատ կլինեն, հավատացեք։ Միկա, ավելի հարց եմ տալի քեզ, ավելի երջանիկ էր, երբ որ որպես խաղացող դարձար չեմպիոն, թե երբ որ արդեն որպես մարզիչ։ Ես որպես մարդ միշտ երջանիկ եմ։ Դե բաժ, օքեյ, դա զգացմունքները տարբեր էին։ Տարբեր կյանք է։ Առաջ դու խաղում ես, դու մտածում ես, ոնց դու պետք է խաղաս, հետո դու արդեն մտածում ես խաղացողների մասին, իրանք ոնց պետք է խաղան, իրանք ինչ ավելի լավ պետք է անեն։ Իսկ չես ափսոսում, որ արդեն բավական երիտասարդ ես, բայց փաստորեն խաղացողի կարիերան թողել ես եւ անցել ես մարզչական։ Այդ ափսոսելու ժամանակը անցել է, սա արդեն ափսոսի պրծած է։ Այո։ Օկեյ։ Ես մի հարց ունեմ եւս նորից թիմերի վերաբերյալ, այսպես ասած, քանի որ մենք բոլորս էլ անհատներ ենք եւ երբեմն լինում են արդյոք թիմի ներսում ինչ որ միջանձնային կոնֆլիկտներ, որոնք խանգարում են խաղին, ինչքանով կարող են թիմային խաղում խանգարել միջանձնային հարաբերություններն ու վեճերը, գուցե կամ ձեր դեպքում Դավիթ Խաչատրյանին պետք է հարցը տաք։ Դե մեծ տարիքում, ամեն տարիքում լինում է կոնֆլիկտներ, բայց մեծ տարիքում ավելի մեծը տարբերություն դնում է, էլի որ խաղի վրա չես դեր կոնֆլիկտները շատ շուտ լուծվում գնում է։ Մի քիչ այնց երիտասարդ տարիքում է կարող այնց ազդի խաղի վրա, բայց հիմա չէ։ Հիմա արդեն բոլորը պրոֆեսիոնալ են, դուս են գալի եւ մենք ես Ալբերտն եմ եկել, զվակարիններ ունենում, բայց այստեղ բայց դա չի խանգարում խաղի որակին։ Իրար հետ եկեք։ Շատ հետաքրքիր փաստ պետք է արձագանքենք, մեր թիմը փաստորեն 4 խաղ է խաղացել, 4 հաղթանակ եւ յուրաքանչյուր խաղի ընթացքում մենք ունենցել ենք լավագույն խաղացող, որը որ չի կրկնվի կարծես թե։ Առաջին խաղում Կիսա Էփեր թիմը ամենավատ խաղն էր երևի, հետո մի խաղում փայլեց Ալբերտը, մի խաղում փայլեց Մկրճյանը եւ վերջին խաղում Քրիս Ջոնսոնը փայլեց։ Այսինքն մենք չենք ունեցել, թե ունեցել ենք թիմի ներսում, ունեցել ենք լիդեր, որը որ համ պլաշտկայել մորացեք բառը։ Խաղադաշտում։ Խաղադաշտում է լիդեր։ Դաշը ես նայեմ այդ սլոփ։ Համ հանդերձանում է լիդեր։ Կա այդպիսի մարդ, թե նայեց խաղ, նայեց օր։ Նո, հանդերձանում մենք սենց լիդեր չենք ունեցել, առաջինը մեր մոտ մի քիչ սենց անգլերեն խոսացող գրուպան կա, ռուսերեն խոսացող, հայերեն խոսացող, բայց ընդհանուր ֆորմով սա իրար հետ խոսում էին։ Իսկ ինչ լեզով եք շփվում առհասարակ, բոլոր անգլերենն էր աշխատում։ Ավելի շատ անգլերեն, որովհետև մեր գլխավոր մարզիչը անգլերեն էր խոսում։ Հայաստանի տղաները անգլերեն տիրապետում են, որ կարողանան մինիմալ տիրապետում, տերմինները բասկետբոլային տիրապետում։ Չէ, իմ կարծիքով խաղում է, լավել խոսում են տղեկը։ Հիմա Դավիթն էլ լավել խոսում է անգլերեն։ Լավ, լավ։ Ուտի ինքը մի Դավիթ ուրախացած է, բայց ինքը չի գիտեր փաստը։ Չէ, ինքը լավել խոսում է։ Ինքը չի գիտեր, որ ինքը լավ է խոսում, իմացավ։ Համեստություն էր անում, որովհետև ինքը մեր տղեկը իրանց ակումբներում խաղում են Ամերիկայի խաղացողների հետ։ Եվ փաստորեն շփման հարցը պետք է լուծեն եւ դա կարեւոր է։ Так, լավ, այդ լիդերի հարցը, Ալբերտ, ինչպես ես մտածում, нужен такой лидер раздевалки или на площадке, или это нормально, когда в каждой игре кто-то берёт на игру на себя, тот, у кого лучше всего это получается? Вообще, это идеальная команда, когда соперник не может ожидать, да. Идеальная команда, которая же Акаракорта чи спасун, теове айсо. Когда каждый способен набрать очки. Ефор Юраканчура, который Люцель Хаги и Елька. И классно, что у нас в этой команде никто особо на себя одеяло не перетягивал. Ефор Янале, вот шмек, Ильвара Черверцу, мать.
դեր, այսպես ասած, եւ ոչ մեկ վերմակը չեր քաշում իր վրա եւ Ես ու кого-то шла игра, то остальные խաղում են, помогали наоборот ему ещё больше раскрыть, да. Ամենացավալին երևի խաղացողի համար, երբ որ նա հարաբերակում է, երբ որ նրան մարզի չկանչում, ասում անստի մի քիչ հանգստացիր, հետո դուս կգաս եւ այլն։ Դավիթ, ինչպես ես դու այդ հարցի վերաբերվում եւ ինչպես է Ալբերտը վերաբերվում այդ հարցին։ Ես չի համաձայնի ձեր հետ, որ դուք վատ իրավիճակա։ Իսկեն Ալբերտը համաձայն է ունենալ, դուք ոչ։ Ես Ալբերտի դեմքը միշտ տեսել եմ, երբ որ նրան կանչում էին, քիչ էր ունում ընդ աթոր ջարդեր, պատ ջարդեր, Ռեքսին ինչ ասես հասես։ Ահա, ասող իշխանը իշ մտածի մարզիչա Ավելի լավ։ Դուք ավելի հանգիստ եք դրան վերաբերում։ Դու միգուցե դա ձեր ներքին, դուք ավելի ֆլեգմատիկ եք։ Ձեզ ասեմ, իշխանը համաձայն չլինենք, մեկ անգամ գնալու ենք նստենք։ Բայց ուզում եք խաղալ անընդհատ, այդ ցանկությունը կա, որ մեկ-մեկ 40 մեկ լինում, հա, լինում է, որ զգում ես տաք ես, կարաս խաղաս, բան փոխես, նստում են, էդի քիչ։ Հա, չեմ ուզում ռուսերեն բառ ասեմ, էլի։ Բայց մեկ-մեկ հա, մեծ մասը համաձայն է, արդյոք։ Մեծ մասը համաձայն, հա։ Ալբերտ. Ну да, у меня немножко другая ситуация. Инзмот не печаль, Иравичаке. Да, у меня всегда такое чувство, я эмоциональный во время игры. Есть эмоциональным хавижаманак. И когда меня заменяют, мне кажется, что я еще могу помочь. Да, что у меня есть какие-то там ресурсы, силы. Я весь у меня уже воронку карты. Ну и еще я рефлексирую очень на свою игру, если у меня что-то где-то не получается. Я зол на себя в основном в первую очередь. Դեպքում մարզի չեմ քիչ կողքից ավելի լավ է տեսնում. Եվ ես տեսել եմ, թե մի քանի անգամ ինչպես է միջամտել հանգստացնելով Ալբերտին։ Միկա, քո դերը ինչու՞ն էր այդ շտաբը Ռեքսի։ Ինչ էր դու անում։ Ռեքսը կարծես թե այնքան հզոր մարզիչ է, այնքան փորձ ունի, որ կարող է ամեն ինչ անել, ինչ էր քո դերը եւ ինչպես է Շատ հետաքրքիր էր աշխատել Ռեքսի հետ, որովհետեւ ամեն մարզիչի կարծիքը ինքը լսում էր ու լուրջ ինչ-որ փոփոխություններ էր անում խաղի ընթացքում։ Ինքը նաեւ բերել է Պիտեր Դոմինգեզին, որ էլի օգնական էր։ Ռեքսը զբաղվել է ավելի շատ, մենք ոնց պետք է հարցակվենք, Պիտ Դոմինգեզը աշխատել է պաշտպանության վրա, պարապմունքների ընթացքում իրանք ինձ դաժե թողել են, որ ինչ-որ վարժությունները ես անեմ, ես որոշեմ, իրանք ասել են, չգիտեմ, ԱՍ-ի պետք է անենք, բայց դու որոշի ինչ պետք է անես, ոնց որ դելեգացիա տվել են։ Այսինքն ինչ որ բան է ստանձնել են քեզ, նաև եւ ազատություն են տվել։ Ու իմ համար այդ փորձը ավելի շատ որ ես սովորեմ, որովհետեւ տենց մարդկանց հետ ես չեմ աշխատել, չեմ կարող ասեմ, որ երբեք չեմ աշխատել, շատ մեծ փորձ էր, բայց խաղի ընթացքում էլ Ռեքսը նստում էր, ինքը ասեց, որ ես նստելու մեջտեղը Պիտը սա զամենները ինքն էր անում։ Հիմա սաղ տայմաուտները Ռեքսը ասեց, դու պետք է ասես, երբ պետք է տայմաուտներ վերցնեմ։ Ու խաղի ընթացքում մենք խոսում ենք միշտ, ասում ենք, չգիտեմ, սրան ավելի լավ հիմա փոխենք, կամ պետք է մի քիչ փոխենք, ոնց հարցակվենք։ Չգիտեմ, դու եթե ինչ-որ բան նկատում ես, պետք է միանգամից այդ Ռեքսին ասես, որ ինքն էլ տենա, որովհետև NBA-ում տենց է, մեկ զույգ աչքը լավ է, երեք զույգ աչքը շատ ավելի լավ է։ Եվ մենք վերջի երկու խաղի սահիզրափակիչում եւ դեզերափակիչում տեսենք, որ առաջին քառորդում խնդիրներ են ունեցել երկու դեպքում է, բայց հետո թիմը կարծես թե հասկացավ ինչը պետք անել, կամ մարզիչները հասկացան ինչը պետք փոխել եւ իմ կարծիքով մենք ոչ մի խնդիր չենք ունեցել։ Միշտ սա ինչ որ ասում են, որ մենք 10-0 կրվում ենք, բայց թիմը պատրաստ էր, հա, մեր նետումները չէր ստացվում, բայց մենք ազատ նետումներ ենք արել, մեր մոտ սենց հարցությունները ճիշտ էր, տակտիկան ճիշտ էր, ուղղակի հիմա ինչ անենք, Ալբերտը ազատ գցում է 3 միավորանոց, չպետք է գցի, չէ, ավելի լավ թող գցի ազատ, չմտնի, երկու անգամ չընգնի, բայց հետո երրորդը, չորրորդը կընգնի, ու տենց էլ եղավ, ճիշտ է դա։ Եվ քանի որ մեզ հիմա վստահ եմ նայում են շատ հեռուստադիտողներ, ովքեր տանը եւս ունեն բալիկներ կամ ովքեր եւս ուզում են զբաղվել բասկետբոլով, ի՞նչ է պետք լավ բասկետբոլիստ դառնալու համար, ի՞նչ որակներ պետք է ունենա երեխան մարդը։ Երեխա մարդը желание в первую очередь, ցանկություն առաջին դեպքում, и как бы Он должен работать очень много для того, чтобы стать хорошим баскетболистом. Чем раньше, тем лучше. Ինչքան շուտ, այդքան լավ, ասում է Ալբերտը։ Դե Դավիթը 3 տարեկանում գնդակը վերցրած էր։
Իսկ ֆիզիկական տվյալները, օրինակ, պետք է ապագան Դավիթի կամ Ալբերտի կամ Միկայի նման բոյլին ունենա, թե կարա նաև լինի ծածրահասակ, բայց ունենա։ Ես բարձահասակ եմ, բայց ես որ ասեմ, ֆիզիկական տվյալներ ունեմ, չէ։ Միջայլոց, երբ որ մենք խոսում ենք Արիկի հետ, գլխավոր մենեջերի թիմի, և ես ասեցի, որ օրինակ իմ կարծիքով Դավիթը պետք է ֆիզիկապես ավելի լցի, որ կարողանա կոնտակտ, Արիկը ասաց, որ ոչ, պետք չի, որտեղ այդ դեպքում նա կորցնի իր արագությունը։ Դու ինչ ես մտածում։ Ավելի կարևոր է արագություն, տեխնիկա, մի քիչ որ ուղեղ ես դնում, էլ այդ ֆիզիկական ուժը փաստորեն բաղում։ Դե ինչ, զբաղվեք, դուք էլ դարձեք չեմպիոններ, ունենք չեմպիոններ, և ես համոզված եմ նրան, որ հիմա մի քանի երեխա տեսան և մոտիվացվեցին այս բասկետբոլի ուժով։ Մեր աղջիկները երեք ցավալի պարտություն կրեցին Իսրայելի հավաքականից 40-102, վերջին խաղը ունեն, և եթե վերջին խաղում հաղթեն, կմտնենք 1/4։ Շատ Վրաստանին հաղթել։ Վրաստանին հաղթել են միջև, դա ասել ենք անպայման։ Ինչ կմաղթեք աղջիկներին, նու բացի դրանից, որ պարզա որ հաղթանակ, ինչ չհերիքեց երեք։ Իսրայելի հավաքականը իսկապես շատ ավելի ուժեղ է։ Իմ կարծիքով, սենց մի բան ասեմ, մեր ազգը միշտ ուզում է, որ մենք միանգամից հաղթենք։ Դարձնանք աշխարհի չեմպիոն։ Եկեք հասկանանք, որ մենք նոր ենք բասկետբոլը զարգացնում, ու այդ պրոյեկտները նոր են ստեղծվում, ու մեզ պետք է ձեր աջակցություն, որ դուք հասկանաք, Իսրայելում 30 տարի բասկետբոլ կա, մեր մոտ նոր է։ Եթե մենք կրվում ենք, դա չի նշանակում, որ դա վատ է։ Մենք փորձ ենք ունենում, հաջորդ անգամ մենք ավելի քիչ կկրվենք, հետո կհաղթենք մի աչոկով, հետո 20-ով, ժամանակ է պետք ամեն ինչ։ Այսինքն երկար ճանապարհ դեռ ունենք անցնելու, և Մայք Թայսոնի խոսքերն է պետք հիշել, ուժեղային մարդը, որը ոչ ընկնելուց հետո կանգնում է ոտքերի վրա, ոչ թե այն մարդը, որը որ երբեք չի ընկնում։ Դե ինչ, շնորհակալություն տղաներ, Ալբերտ, Դավիթ, Միքայել Պողոսյանը, գլխավոր մարզիչի օգնական էր, և Ալբերտ Հաթևոսյան և Դավիթ Խաչատրյան մեր հավաքականի տղաներն են, Եվրոպայի փոքր երկրների չեմպիոնները։ Շնորհակալություն մեր տաղավարում հյուրընկալվելու համար, վստահենք, որ հետագայում ևս խոսելու ենք ձեր հաղթանակներից։ Շատ շնորհակալ ենք, և այս պահին մեզ մոտ գովազդային ընդմիջում է։ Ավելի բարձր հաղթանակներից, ավելի բարձր մարդկանցից միշտ սպասում ենք։ Գովազդ շանթի եթերում։ Շարունակությունը դիտեք Shunt Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Ի դեպ, տեսադրյան բաժնում կգտնեք Shunt-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։